Ալկոհոլը օգնում է հանգստացնել նյարդերը։ Օգնում է։ Ալկոհոլը ընդհանրապես մեր կենտրոնական նյարդային համակարգի վրա ունի արգելակող ազդեցություն, հա, այսինքն ինքը սեդատիվ է ինքն իրենով։ Բայց միշտ հիշեք, որ ալկոհոլի օրական մեկ գավաթից ավել օգտագործումը, օրինակ, եթե գինու, ապա գինու մեկ գավաթի մասին է խոսքը, եթե օղու, ապա ոդկայի մեկ գավաթի մասին է խոսքը։ Մեկից ավել օգտագործումը ձեզ արդեն դարձնում է ալկոհոլիկ բնորոշմամբ, հա, բժիշկների, այսինքն նախ խուսափենք այդ բնորոշումներից, մեկ, եւ երկրորդ, հիշեք, որ ալկոհոլի շատ օգտագործումը անոթի պատի վրա, անոթների պատերի վրա լավ չի ազդում եւ կարող է հանգեցնել բարձր ճնշումների, սիրտանոթային, գլխուղեղանոթային պատահարների ռիսկի մեծացման։ Հա, չափավոր օրական մինչև մեկ գավաթ օգտագործումը հակացուցված չէ բժիշկների կողմից։